Սկանդալային շիկահեր Լիլի Մորտոն հայտնի է ոչ միայն իր համարձակ կերպարներով, այլ նաև բարձրակնունքներով։ Women's Club-ում նկարահանվող գեղեցկուհին միշտ բեմում այնպիսի կոշիկներով է, որոնց վրա չեն կարողանում քայլել շատ և շատ հասարակ մահկանացուներ։ Սակայն Լիլին ցույց տվեց, որ իրականում իր համար էլ խաղու պարզ չէ նման կոշիկներով շրջելն ու պարելը։ Նա տեսանյութ է հրապարակել, որում երևում է, որ քիչ էր մնում ընկներ իր շատ բարձր կոշիկների պատճառով։ Yeah.